Dirochanul para vorbisile și ați făcut ortențezi. Ես այսօր ուզում եմ ձեր հետ կիսվել սերտողական նյութմա, որ շատ քրիստոնյաներու մոտ մի քիչ դա դժվարություն է առաջացնում սիրելիներ, եւ մենք այդ խոսքերը արի միասին կիսվենք եւ տեսնենք ինչ ասել ուզե։ Հռոմեացիներու 9-րդ գլուխ Թեև սկիզբեն պիտի ընթերցեմ, բայց ասեմ ինչի վրա է հիմնված այսօրվա խոսքը, որ պիտի կիսվի ձեր հետ։ 11-րդ համարի մեջ 9-րդ գլուխ կսե վասնզի տղաքը թեր չծնած եւ թեր աղեկ կամ կեշ բամը չկործած, որովհետեւ Աստծո նախասահմանությունը հաստատ մնա ընտրությանը պես, ոչ թե կործերեն, ապա անգե որ գանչեց։ Իրեն ասվեցավ, թե մեծը պստիկին պիտի ծառայե, ինչպես գրված է, թե Հակոբը սիրեցի, բայց Եսավը ատեցի։ Անշուշտ, այս խոսքերը ընթերցելը մի քիչ կարելի է դժվարություն առաջացնե, ինչու դերը ասում է Եսավը ատեցի, ոնց ատեցի Եսավին, որն են Աստծո նախասահմանությունը, մենք ճիշտ հասկանում ենք Աստծո նախասահմանությունը, ինչը սերգուս է Բողոս, դրա համար ես ուզում եմ սկիզբից սկսել, ընթերցելու և Տիրոջ ողորմությամբ ինչքան շնորհք տա ինձի, ձեր հետը այդ բաները ինչքան կարելի է բացատրեմ սիրելիներ։ Այստեղ տեսնում ենք Բողոսի սրտի ցավը, որ Հիսուս Քրիստոս եկավ Իսրայելի ասկեն, Աբրահամի մարմնավոր սերունդ են, բայց տեսնում ենք իսրայելացիներուն, հրեաներուն մեծ մասը մերժեց Հիսուսին, ոչ թե մերժեցին, խաչը անեցին իրեն, այստեղ ինքը խաչը պիտի ելներ, բայց տեսնում ենք, որ փրկությունը Իսրայելի բոլոր ժողովրդին չհասավ, շատ քիչ էր որ հասավ, դե մենք բոլորս գիտենք, որ վերջին օրերուն շատեր պիտի կան Տիրոջը, եւ դերը սերունդ է պատել, եւ հատուկ սերունդ, ինչ որ խոսում է 144,000-ի մասին, ամեն մի Իսրայելի ցեղեր են 12,000, դրանք պիտի լինեն մաքուր Իսրայելի սերունդ սիրելիներ, վերջին ժամանակներու համար, որոնք կսե որ իրենց բերնի մեծ ստություն չի գա, գույս են, կին չջանցան, միգուցե երդասարտներ են, չեմ ուզում դրանց մեծ խորանալ, դա շատ գեղեցիկ է։ Բայց այստեղ Պողոսի ցավը տեսնում ենք, որ Պողոսը Քրիստոսին հանդիպեց, բայց իր հայրենագիցները, ասենք, նույն արյունակիցները, ֆիզիկավես եմ խոսում, Հիսուսին չընդունեցին։ Դրա համար ինքը ասում է, ստույգ դսեմ Քրիստոսով ու չեմ ստեր, իմ խիղճսալ ինձի կվգայե Սուրբ Հոգիով, որ մեծ դրդմություն է ինձի ու իմ սրտիս ցավը անբագաս է, ինչի վրա է որ խոսում ենք սիրելիներ։ Քանզի ես ինքս կփափակեի նզովվել Քրիստոսեն մարմինի կողմէ իմ եղբայրներուս ու ազգականներուս համար։ Ես ինքս կփափակեի Քրիստոսեն, նզովվել Քրիստոսեն մարմինի կողմէ իմ եղբայրներուս ու ազգականներուս համար։ Այս Պողոսի ցավն է։ Այս տեսակի ցավ ով ապրել էր, եթե հիշում եք Հինուխտի մեջը Մովսեսը, հիշում եք Մովսեսը ինչ էր ասել, ես հիշեցնեմ, Ելից 32-րդ գլուխ 32-րդ համարի մեջը, Ելից 32 գսե, հիմա եթե անոնց մեղքը պիտի չներես, ինչ էր ինձի, կաղաչեմ ավրեզիս ու կրած կրկետ։ Տեսնում եք, այդ նույն ըսկացումներն է Պողոսի մեջ, որսի լավ ասկնանք ինչը սելգուս է Պողոս, ես ինքս կպապակեի նզովվել, երանի ես նզովվեի, դուք պրգություն ունենայիք, հասկանում եք, Պողոս ինձինքը զոհում էր, երանի ես զոհվեի, ես կարեն է զոհասեղան բարձրանայի, միան թե դուք պրգություն ունենայիք, հենց
Մովսեսի այդ հայրական ըսկացումներն էր Բողոսի ներսիտին սիրելիներ, ինչպես ասում է, որ աղաչեմ ինձի ու կրած կրգետ չնչե։ Եվ գսե 4-րդ համարի մեջ, որոնք իսրայելացի են, որոնցն է որդեգրությունը, փառքը, ուխտերը, օրենսդրությունը, պաշտոնն ու խոստումները, բոլորը իրենցն է, իրենցն են նահապետները, Քրիստոս ալ իրենց մե եկավ մարմնի կողման է, որ ինքը օրդնյալ Աստված է ամենուն վրա հավիտյանս ամեն, բայց Աստծո խոսք երբեք գերին ինգատ չէ, քանզի ոչ թե ամեն անոք, որ Իսրայելեն են, իսրայելեցի են, և ոչ թե Աբրահամի սերունդ ըլլալնուն համար ամենքն ալ որդինել են, այլ Իսահակով քեզի սերունդ պիտի կոչվի, այսինքն ոչ թե անոնք, որ մարմնին որդիներ են, Աստծո որդիներն են, հապա խոստումի որդիները սերունդ կսեպվի։ Ուրեմն տեսնում ենք այստեղ, որ Աստծո խոսքը թեև այդպես կթվա առաջին հայացքից, որ Աստված ինքը իրեն ընտրեց Իսրայել ժողովուրդը, և Աստված ուզում էր Իսրայելի ժողովուրդը, իր ժողովուրդը լինեն փրկվեն բոլորը, բայց կարծես թե այդ ուխտը փրկության կատարվեցավ Քրիստոսով խաչի վրա, երբ որ ասում էր, որ Աստված Աբրահամին քու սերունդովը ասկերը պիտի օրտնվեն, ուխտ կապեցի քո հետդ կսեև քու սերունդիդ հետը, Այդ ինչ ուխտի մասին էր խոսում էր Քրիստոսի, փրկիչ Հիսուսի, այդ ուխտը կատարվեցավ, երբ որ Քրիստոս խաչը բարձրացավ սիրելիներ, եւ փրկությունը կատարվեցավ, այդ իրենց համար էր, Իսրայելին համար էր, բայց առաջին հայացքից այնպես կթվա, որ կարծես թե Աստծո խոսքը չի հաջողվեց, կարծես թե ցախողվեց, բայց Պետրոս դա է բացատրում սիրելիներ, Իսրայելը գսե ոչ թե անոնք, որ Իսրայելեն են, իսրայելացի են, ոչ որ անոնք մարմինով ծնած են, Իսրայելեն, իսրայելացի են, որտեղ Իսրայելը ինքը կատարելապես ենթարկվում է Աստծուն, Իսրայելը այն է, որ ենթարկվում է Աստծուն, Աստված ղեկավարում է վրան, Իսրայելը դա է, դրանք որ խոստումի որդիներն են սիրելիներ, և ղեկավարվում են Աստծմե, և եթե մարդ Իսրայելի սերունդեն արյունով ծնած է, բայց ինքը ապրում է իրա գլխին, Աստված չի ղեկավարում իրա վրա, ասում է, որ դա խոստումի որդի չէ, դա խոստումի որդի չէ սիրելիներ, հետևաբար Աստծո ծրագիրը չի ցախողվեց Իսրայելի վրայով, և Աստված իր խոստումի որդիները չթողեց, Աստված իր խոստումի որդիները չթողեց սիրելիներ, և այստեղ տեսնում ենք Աբրահամի սերունդ նույնպես էր, ով Իսմայելը, բայց Իսմայելով չէ, որ խոստում էր տրվել, հենց դրա վրա է հիմա պիտի խորանա, պիտի բացատրե Աստծո նախասահմանությունը և Աստծո ընտրությունը, և իր նախասահմանությունը և իր ընտրությունը արդար է, դա ուզում ենք մենք տեսնել սրա մեջ, Պողոսը դա է բացատրելու մեզի, ուրեմն Իսմայելը Աբրահամի սերունդն էր, բայց որ Իսրայելը խոստումի որդիները չեն, սիրելիներ, և ոչ թե բոլոր իսրայելացիները նույնպես դրանք չեն խոստումի որդիները, դրանք են, որոնք իրենք ամբողջովին ղեկավարվում են Աստծո կողմէ և ենթարկվում են, և շարունակենք խոսքը տեսնենք ինչ է ասում, վասնզի գսե խոստումը այս էր, թե երբ դառնամ Սարան որդի պիտի ունենա, խոստումը Սարային վրա է վրդվել, այդ խոստումը ոչ միայն այսքան, հիմա Սարային որդի ունենալու հարցը, այդ խոստումը ինչով վերցուցած էին, ինչպես վերցուց Աբրահամ, հավատքով, այդ խոստումը հավատքով վերցվեցավ, որ այդ խոստումը հոգևոր էր սիրելիներ, ոչ միայն այսքան, հապա Ռեբեկայեն ալ հայտնի է, որ հղացավ մեկեն,
այսինքն մեր Իսահակ հորմեն, վասնզի տղաքը թեր չծնած, և թեր աղեք կամ քեշ բամը չգործած, ով Եսավը և Հակոբը, վասնզի տակավին Եսավը և Հակոբը չծնած, թեր աղեք կամ քեշ բամը չգործած, որբեսի Աստծո նախասահմանությունը հաստատ մնա ընտրությանը պես, ոչ թե կործերեն, հապա անգե որ գանչեց։ Իրեն ասվեցավ, թե մեծը բստիկին պիտի ծարայե։ Երբ ասվեցավ, որ մեծը բստիկին պիտի ծարայե, նախքան ծնվեն, չէ։ Ոչ թե հետո մեծանալ են, հետո, ոչ թե Եսավին կործերեն կամ Հակոբին կործերեն։ Իր նախասահմանություն են սկիզբեն, որ գսե մեծը բստիկին պիտի ծարայե, ինչպես գրված է, թե Հակոբը սիրեցի, բայց Եսավը ատեցի։ Ուրեմն սիրելիներ, հիմա այստեղ ուզում եմ նախ Հակոբը սիրեցի և Եսավը ատեցի իմ վրայով մի քիչ խոսիլ, այս ատեցի բառը տարբեր դեղեն տեսնում ենք Աստվածաշունչի մեջը, բայց տակավին Եսավը չի ծնված, ինչու համար Աստված պիտի ատեր Եսավին, տակավին Եսավ ոչ մի կորդ չէր տեսած, հետո Հակոբն շատ սիրվելիք մարդ չէր, Հակոբն շատ սիրվելիք բան չէր արած իր կյանքի մեջը, այդպես լսած կլինեք, մեծ շատ ճանաչված 19-րդ դարի քարոզիչ մկար, Spurgeon-ին, Charles Spurgeon, շատ ճանաչված, կսե քարոզիչներու իշխանն է, դա սիրելիներ, իրեն մի օր կին է մոտեցել, կին մոտենում է, ասում է, որ ես չեմ կարողանում հասկանալ, ինչու Աստված պիտի ասեր, որ Հակոբը սիրեցի և Եսավը ատեցի, Աստված ինչու տեսակի խոսք պիտի ասեր, կսե դիկին կսե, ես դժվարություն չունեմ հասկանալու ինչպես Աստված Եսավին ատեց։ Այդ իմ դժվարությունս կգայնա դրա մեջ, որ հասկանամ ոնց Աստված Հակոբին սիրեց։ Հասկանու, ես դժվարություն չեմ տեսնում, ասում է Եսավին ատելու մեջ, բայց Հակոբին սիրելու մեջը։ Բայց այստեղ այս բառը շատերու կքայթակղեցնե, նորահավատներու, անհավատներու, կփացեն ասեն, որ ոնց Սեր Աստվածը ատում է։ Դրա համար մենք այստեղ տեսնենք այս բառին իմաստը և հիմա տարբեր համարներով պետք է տեսնենք, որ ինչ ասեն ուզե ատեցի բառը, ինչ կներկայացնե ատեցի բառը, Աստծո բառարանի մեջ ասենք, Աստվածաշնչյան, իրենց բառաբաշարի մեջը, Իսրայելեցիներու բառաբաշարի մեջը, իրենք լավ հասկանում էին այդ բառը, և հիմա տարբեր օրինակներով պիտի տեսնենք ինչ ասել ուզե Եսավը ատեցի բառը սիրելիներ։ Նայեք, օրինակ Ծննդոց 29-րդ գլուխ 31-րդ համարը։ Ծննդոց 29-րդ գլուխ 31-րդ համարը։ 30-ն պիտի ընթերցեմ, բայց ատելի բառը նախ 31-ի մեջն է, Գսե դեր երբ Լիային ատելի ըլլալը տեսավ։ Լիան Հակոբին իներ, չէ։ Եթե Հակոբ Լիային ատում էր, կարա իր հետ անգողին գնա երեխա ունենա։ Դուք ասեք, կարաս ատած մարդուց հետը։ Հասկանում եք սիրելիներ, հիմա նայեք, մի համար հետ գնանք։ Հակոբ Ռաքելին մտավ, բայց Ռաքելը Լիային ավելի սիրեց։ Ռաքելը Լիային ավելի սիրեց, չի արգասում, հասկանում եք, հետևում եք, չէ ինձի։ Գսե Ռաքելը Լիային ավելի սիրեց, Հակոբ 7 տարի ալ ծառայեց Լաբանին։ Եվ կտեսնենք գսե դերը երբ Լիային ադելի ըլլալը տեսավ, անոր արքանքը բացավ, բայց Ռաքել ամուր էր։ Լիա հղացավ ու որդի ծնավ և անոր անունը Ռուբեն դրավ, քանզի Էսավ դերը իմ դարաբանքից նայելուն համար, ասկե հետև այլս պիտի սիրե։ Նորեն հղացավ ու որդի ծնավ, ոսավ, որովհետև դերը իմ
ադելի լալս լսեց, անորամար ինձ այս որդին ալ տվավ։ Հիմա եթե լիան ադելի է, ոնց ետևետևի որդիներ է ծնանում։ Հասկանում եք, ուրեմն, ինչքան կարևոր է, մենք ճիշտ սերտենք, ճիշտ հասկանանք, այդ բառը, որ օգտագործվում է, ինչ նպատակով է օգտագործվում, իրենց բառաբաշարի մեջ, իսրայելցիներու բառաբաշարի մեջ է, հասկանում եք, այս նոտ կետեր են, որ եթե լավ ենք հասկանում, ասում է, որ Ռաքելը Լիային ավելի սիրելի է, տեսնում եք, որ Հակոբ կարողանում է Լիայից երեխաներ ունենալ, հետը մեգանում է այսինքն, բայց ինքը Ռաքելին սիրեց շատ, Լիային քիչ սիրեց, ինքը սկիզբեն Ռաքելին էր ուզում, այսինքն Լիային մերժեց Լիային սիրելիներ, Հիմա տարբեր օրինակներ պիտի տամ, այս բոլորը պիտի տեսնենք, ինչպես պիտի հաշտեցվի այս խոսքերուները սիրելիներ։ Երկրորդ օրինակ 21-րդ գլուխ 15-րդ համար։ Երկրորդ օրինակ 21-րդ գլուխ 15-րդ համար։ Եթե մարդը երկու կին ունենա, ու մեկը սիրելի է և մյուսը ատելի, ոնց իր կինն է և ատելի է, նույն հասկանում եք, տեսնում եք, որ կրկնվում է, այդպես սխալմամբ չէ գրված Սուրբ Գրքի մեջը, օրինակ բառը իր իմաստը ունի, հասկանում եք, ուրեմն երկու կին ունենա, ու մեկը սիրելի է, մյուսը ատելի, ու սիրելին և ատելին անոր զավակներ ծնանին, և եթե անդրանիկ զավակը ատելի կնոջմե ծնած է, իր ստացվածքը որդիներուն բաժնելու օրը իրավունք չունի սիրելիին զավակը անդրանիկ նկատել ու ատելիեն ծնած անդրանիկը երես է ծկել։ Այսինքն նորից տեսնում ենք նույն վիճակը Ռաքելի և Լիայի, չէ՞։ Այսինքն երկուսն էր իր կինները, մեկը վերցուցել է իր կինը, բայց մյուսին շատ է սիրել, սրան քիչ է սիրել, հետո անհասկացողություն է եղել է, իրանցին չեն կարողացել համաձայնվել, արդեն մերժում է իրեն, բայց իր կինն է, այսօր աշխարհում ընտանիքներում մեծ մասերը այդպես են, միասին ապրում են, բայց իրարու ոնց որ այլևս չեն սիրում, հավատացյալներու մեջն էլ շատ է այդ վիճակները։ Հասկանում եք սիրելիներ։ Երրորդ օրինակ, Մատթեոս 6-րդ գլուխ 24-րդ համար։ Մատթեոս 6-րդ գլուխ 24-րդ համար։ Մարդ մտչի կրնար երկու տիրոջ ծառայություն ունել։ Վասնզի կամ մեկը պիտի ատե և մյուսը սիրեք, կամ մեկուն հարի և մյուսը արհամարե, չեք կրնար ծառայել ու մամոնային։ Մենք եթե ընտրել ենք ծառայել Աստծո, մենք ատում ենք, իսկապես ատում ենք նյութը, մարդը եթե կարողանում է իր վիճակը բարելավել, լավ մտածենք սիրելիներ, որովհետև որ խոսքը նաև այդ իմաստին ենք բերում։ Եթե մարդ այսօր հավատացյալը կարողանում է ինքը ավելի բարեկեցիկ, ավելի ասենք հարմարություններով կյանք ապրի, եթե ունի հնարավորությունը, ասենք 80,000 ամիս աշխատելու փոխարեն 200,000 աշխատի, չեմ ասում դրանով ինքը 200,000 աշխատելու համար ինքը այլևս աղոթքի կյանքը դադարեցնե, եթե ինքը ծառայողը սպասավոր եղբայրը սպասավորության չի գա, դրանք չառնենք, կրնանք մինչև վերջ լայնածավալ բացել։ Բայց եթե հնարավորություն ունի իր կարգավիճակը նյութական բարելավել, ոչ մեկս չենք ասում մի արեք։ Եթե կարողանում ես դու ավելի լավ փող աշխատել, մեկը չի ասում մի աշխատիր։ Ասում է աշխատիր, կարաս կողքինից արող օգնե, հասկանում եք, որովհետև դա ատել չէ, բայց մենք ընտրում ենք։ Այսինքն ով մեր վրա դեր պիտի լինի, Աստված կամ մամոնան, մենք ընտրում ենք Աստված, մյուս ընտրում է մամոնան։ Ուրեմն Աստված ընտրում ենք, մամոնան մերժում ենք։ Այդ ատել բարի իմաստն ենք ասում։ Հասկանալի է, մարդ չի կրնար երկու տիրոջ ծառայել, բայց երկուքն ոնց որ ուզում էր ծառայել, բայց մեկը պիտի ընտրե։ Ինչու ասում է երկու տիրոջ չի կարող ծառայել։ Մարդիկ կան աշխարհի վրա, փորձում եմ այստեղ, եմ այդտեղ։
Այդպես մարդիկ կան, չէ, աշխարհի վրա, մանան դիվանագիտական աշխարհի մեջ։ Երկու երեսանց են լինում։ Մեմը սրա, մեմը փորձում է սրա հաջեցնել, մեմը դրան է փորձում հաջեցնել։ Երկու տեր, բայց այդ չի կարա երկու տերոջ նորմալ ծառայել։ Ուրեմն մեկուն ադում մյուսին սիրում չէ։ Ադել բարը, ինչս էլ ուզե։ Հասկանում եք։ Մեկը պիտի սիրես շատ, ուրեմն մյուսը որ քիչ ես սիրում, շատ սիրածին ես ենթարկվում։ Այսինքն, եթե դու Աստծո ես շատ սիրում, Աստծո խոսքը երբեք չես նսանացնելու Մաունայի պատճառով, որտեղ Աստծո շատ ավելի է սիրում, ինչպես Ռաքելին Հակոբ շատ ավելի է սիրում, շատ Լիայից։ Հասկանում եք, մերժում ես, որտեղ դու Աստծո ես շատ սիրում, սիրելիներ։ Այդ ձևով։ Ոչ թե այնտեղ, եթե փողը տեսնում ես, արդեն դու ուզում ես գլուխը դարձնել, երթալ, ձեռքը չի գպչի դրան, այդ ձևով չի ասում։ Իմաստը բարին, որ օգտագործում է ադելի, հասկանում եք, այսինքն, մեկը ընտրում ես, մյուսը մերժում ես, այդ բարի իմաստը, սա է ադել բարի իմաստը սիրելիներ, այս բոլորի մեջը տեսնում ենք և կոնտեքստը մեզի դա սովորեցնում է, և հրյաներում մոդը, այսինքն, իսրայելացիներում մոդը դա հասկացված է, այդ ադելի բարը հասկացված է, մենք ենք, որ հետանոսներ ենք եղել ենք սուրբ գիրքը հայերենով ենք կարդում ասենք, մեր մոտ չենք հասկանում ինչ իմաստով իրենք օգտագործում ենք, հենց դրա համար այսօր այս միտով խոսում եմ սիրելիներ ցերեդը։ Եղավ, մեկը պիտի կա և մյուսը։ Հիմա մի հատ ևս օրինակ, արդեն բավական պիտի հասկանանք ինչ կնշանակե ադելի բարը։ Ղուկաս 14-րդ գլուխ 26-րդ համար։ Եթե մեկը ինձի կա, բայց չադ է իր հայրը և մայրը, եթե մեկը ինձի կա, և չադ է իր հայրը ու մայրը, ու կինը և զավակները, ու եղբայրները և քույրերը, նաև իր կյանքն ալ չի գնար իմ աշակերտներս ըլլալ։ Տեսնում եք։ Այսինքն, մեր հայերենի մեջ ադել բարը, որ ադում ես, մենք սատանային պետք է ադենք։ Որ այս սատանային ոնց ադում ես, մամայդ բաբայդ զավակներդ ադում ես։ Կլինի, չի լինի։ Հասկանում եք սիրելիներ, ինչ է ասում Տերը։ Բայց իմ մորս համար, հորս համար, կնոջս համար, երեխայիս համար Աստծո խոսքը նսեմացնեմ։ Այսինքն իր խաթրին համար, այսինքն իմ մորս, երեխայիս, հորս խոսքը կամ իրենց ավելի բարձր ասեմ Աստծո կամ Աստծո խոսքեն չի կրնար իմ աշակերտս ըլլալ։ Եթե իմ կյանքս, իմ եսս ավելի բարձր ասեմ Աստծո խոսքեն, չեմ կրնար Տիրոջը։ Ինքը ասում է ադել բարը։ Հասկանում ես, այսինքն դու նախընտրում ես, ընտրում ես Տիրոջը, որովհետև դա շատ ավելի ես սիրում, մյուսը մերժում ես։ Այսինքն քո մորդ խոսքը, որ ասում է, որ տղաս այսպես է, եւ Աստծո խոսքը ճիշտ դրա հակառակն է ասում։ Հայրդ ասում է, որ քեզի գնա հարևանին սուտ խոսա։ Ասում է գնա հարևանին թուլը խփե եւ իրեն ասե, որ իմ հայրս այսպես է ասում։ Սուտ է խոսում բայց ինքը։ Եթե դու Աստծո խոսքն ես ընտրել, թեև ինքը հայրդ է, թեև հորդ պետք է հնազանդես, դու կգնաս սուտ կխոսես հարևանին, դու այսօր։ Կմերժես, չէ՞։ Խոսեիք։ Չեք խոսեր սուտ։ Հասկանում եք։ Այսինքն, բայց դու հորդ չադեցիր, բայց մերժեցիր իր խոսքը, Աստծո խոսքը բարձր պահելու համար։ Տեսնում ես, հորդ այդ սուտը ադեցիր, մերժեցիր եւ Աստծո խոսքը բարձր պահեցիր։ Հասկանում եք, տեսեք, քանի անգամ այս ադելի բարը կրկնվել է։ Ուրեմն, հիմա այս բոլոր նորից վերադառնում ենք Եսավի եւ Հակոբի։ Աստված ինքը իր ընտրության մեջ իրավունք ունի, չէ, ընտրելու։ Աստված իրավունք ունի ընտրելու։ Այսինքն երկու հոգի մեկ հոգին պիտի ընտրե։ Երկու հոգի կա, երկուսից մեկը պիտի ընտրե։ Դու ինչպես երկուսից մեկը պիտի ընտրես։
Երկու հատ շատ լավ աշակերտ ունիս, բայց մեկը պիտի ծառայե քո սենյակիդ մեջ գեցի։ Մեկը ընտրում ես։ Երկուսն էլ կարելի է որ հավասար լավ են։ Ինչ որ կվերապերի իրենց գործերում կամ մտածելակերպին, բայց մեկը ընտրում ես։ Այդ մեկ ընտրելու դու իրավունք ունես, այդ մեկը ընտրելու իրավունք անշուշտ է ունես։ Աստված նույնպես ընտրելու իրավունք ունի։ Աստված սկիզբեն որոշեց, որպեսզի Հակոբը ընտրե, իսկ Եսավը մերժե։ Ինչի վերաբերելով խոստումին Հակոբով խոստումը կատարվի, Եսավով չի կատարվի։ Եսավի մերժումը օրհնություններով վրայով չէ, ոչ այլ Եսավի հոգու փրկության վրայով է։ Շատ կարևոր է հասկանանք։ Եսավի մերժելը Աստծո գախյալ չէ Եսավի կյանքի մեջի օրհնություններից, որտեղ մենք պիտի տեսնենք, որ Եսավ լավ օրհնված էր իր կյանքը, չէ՞, կամ իր փրկությունից, իր հավիտենական փրկության վրայով չէ։ Եսավի մերժելը, որ ադեցի է ասում։ Տեսնում եք այստեղ որ մերժեցի է ասում։ Մերժեցի բառը ադեցի բառը ասում է, նշանակում է Եսավին մերժեց, Հակոբին ընտրեց։ Եսավին չի մերժեց հավիտենական կյանքի առումով, Եսավին չի մերժեց եւ իր կյանքի մեջ օրհնություններ չեղավ, Եսավը այդպես խայտարակ կյանք ապրեցավ, ոչ։ Եսավին մերժեց, որ իր խոստումը ժառանգե։ Իր նախասահմանությունն է, երկուսից Եսավին ընտրեց, Հակոբին ընտրեց, Հակոբին չընտրեց, որովհետև Հակոբը ավելի լավն էր, լավ շատություն արեք, Հակոբը լավը լալուն համար չընտրեց, և պիտի տեսնենք այս բանը։ Սիրելիներ, երբ վերադառնանք մենք Հռոմեացիների գրքի 9-րդ համարը, Եսավը օրինակ տեսեք սիրելիներ, 30-րդ գլուխ 8-րդ 9-րդ համարներ Ծննդոց գրքի 33 8-9 համարներում են Եսավին նայենք Աստված ինչպես օրհնել էր։ Ու Եսավը ասավ, այս քո մյուս խումբը ինչ պիտի ելա, Հակոբին հետ է խոսում։ Որուն ես հանդիպեցա, Հակոբը ասավ իմ տիրոջս առջև շնորհ գտնելու համար է։ Նվեր Անցա է դալիս Եսավին, Հակոբը, այդ խումբը։ Եվ Եսավը ասավ, ես շատ ունիմ, եղբայր, քոգդ քեզի ելա։ Ես շատ ունիմ, քոգդ քեզի ելա։ Տեսնում ենք, մարմնավոր օրհնություններ, Եսավը ասվածնվել էր իրեն, բայց խոստումի ժառանգությունը Եսավին տված չէր սիրելիներ։ Հասկանում եք։ Եվ հիմա շարունակում է խոսքի մեջը 14-րդ համարը պիտի փորձեմ մինչև միգուցե 18-րդ համար կավարտեմ, եթե արիթ լինի, կարամ մնացյալը ես որ հետո շարունակել, եթե արմարություն լինի։ Այս բաժինները մենք հաշտեցնենք, սիրելիներ։ Ուրեմն ինչ ասենք։ Միթե Աստծո քով անիրավություն կա, միթե Աստծո քով անիրավություն կա, քավլիցի։ Վասնզի Մովսեսին գսե, որը որ պիտի ողորմիմ, գողորմիմ, ու որը որ պիտի կտամ, կտամ։ Մովսեսին գսե, որը որ պիտի ողորմիմ, գողորմիմ, որը որ պիտի կտամ, կտամ։ Ուրեմն մարդուն ուզել են, կամ ճանկեն չէ, հապա Աստծո որ գողորմի, հացադրը։ Մի բան ուզում եմ ասել, Աստված ինք գիտե, ում կընտրե, ինք գիտե միայն, ինչու համար, ում կընտրե, բայց հաստատ իր ընտրությունը կմահաճույքից չէ։ Հասկանում եք, սա շատ կարևոր է հասկանանք։ Եթե Աստված Հակոբին ընտրեց, ինք գիտե ինչու համար Հակոբին ընտրեց, բայց կմահաճույքի ընտրություն չէ դա, Աստծո ընտրությունը սիրելիներ։ Ողորմություն, ասում է Աստված, որում որ գողորմիմ։ Իսկ ողորմություն, եթե դու պետք է ստանաս, դու արժանի ես ողորմությունը ստանալու, քո արժանիքը դե դա, ոչ։ Այսինքն, եթե եղբայրը կա եւ ինձի ողորմեցավ, ես պիտի ասեմ, հա դու պետք է ողորմել, որովհետեւ դա իմ արժանիքս էր։
Քավլիցի, արդեն այստեղ մենք որոքայթի մեջ կինանք, եթե մենք սխալ մտածենք, եթե կարծենք, թե ողորմությունը մեր արժանիքն է, ողորմությունը մեր արժանիքը չէ, արդեն սա շատ կարևոր է, որպեսզի կարողանանք շարունակել մնացյալը հասկանալ սիրելիներ։ Ուրեմն Աստված գադարալապես արդար է բոլորի հետ, Աստված գադարալապես արդար է բոլորի հետ, բայց ազատ ընտրություն ունի, ողորմելու մեկուն մյուսից ավելի, ազատ ընտրություն ունի, ողորմելու մեկուն մյուսից ավելի սիրելիներ, կամ ավելի սիրելու, մեկուն մյուսից ավելի, դարունակ բան չեմ ասում, Աստված իր աշակերտները մեկը կան, որ Հիսուս շատ էր սիրում, այդպես կրված է, քանի անգամ կրված է բանը, քանի անգամ կրկնված է այդ խոսքը, շատ, չէ, Ովադու ավետարանի մեջը, Հիսուսի այն աշակերտը, որոն դերը շատ էր սիրում, եթե Հիսուս Հովանեսին շատ էր սիրում, նշանակելով որ անարդար էր լինում մյուսերուն հետը, ոչ, մյուսերուն հետ արդար էր գադարալապես, բոլորին սիրում էր, բայց Հովանեսին շատ էր սիրում, Եվ դրա մեջ Աստված է ինքը, չէ, ունի իր ներսի զգացումները Աստված, որ ինքը կարա ընտրել Հովանեսին, ինքը ավելի դուրն էր գալիս եւ իրեն շատ էր սիրում, ողորմում եմ, հասկանում եք սիրելիներ, Հովանեսին շատ սիրելը չեք տեսնում, որ մյուս առաքյալներուն հանդեպ Հիսուս անարդար էր։ Եվ չեք տեսնում, որ այսօր ովևէ մեկտեղ Սուրբ Գրքի մեջ որ առաքյալները գալիս էին ասում էին, որ ընչու տուն Հովանեսին մեզանից ավելի է սիրում։ Հովանեսին շատ տեղ է տալիս։ Թեև կարելի է քյուրիկներ իրար մեջ ասեն, հովիվին կան ասեն, այս քյուրիկին ինչու համար ավելի է սիրում։ Դու այս քյուրիկին ոնց որ շատ ես սիրում։ Այս եղբորը դու շատ ես սիրում։ Սա արդար չէ։ Բայց կարա չէ, այդ հովիվը այդ եղբորը շատ սիրե, ինչպես որ Հիսուս Հովանեսին շատ էր սիրում։ Կարևոր կետերը, որ մենք պետք է հասկանանք, որտեղ մենք միշտ, ինչպես եղբայրը խոսում էր արդարության թաշկինակի մասին, մենք հատուկ մեր արդարությունը ունենք, չէ՞։ Տեսեք, ասում է, որ չափից ավելի արդար մի լինիր, հիշում եք Արագած գրքի մեջը։ Երբ որ մեր պատկերացուցած արդարությունը մենք պարտադրում ենք սիրելիներ։ Ուրեմն, տեսնում ենք, որ Հովանեսին մյուսից ավելին սիրում էր։ Եվ պիտի կանք այստեղ, պիտի նույնպես տեսնենք այդ ողորմելու հարցով Մատթեոս 20-րդ գլուխ 1-6, Մատթեոս 20-րդ գլուխ սիրելիներ 1-6։ Այքին բանվորները, բոլորդ լավ գիտեք, այքին բանվորները սիրելիներ։ Երկինքի թագավորությունը տան դերի նմանաման է, որ արտուն գանուխ ելավ եւ իր այքին համար բանվորներ բռնելու։ Եվ բանվորներուն հետ օրը մեկ թահեգանի համաձայնեցավ ու Զանոն ղրգեց իր այքին։ Ժամը 3-ին ադենները ելավ ուրիշներ տեսավ։ Ժամը 3-ը կնշանակի առավոտյան ժամը 9։ Ուրեմն տեսնում ենք սկիզբին առավոտ շատ շուտ լույսը բացվածին պես, առաջին ժամը 6-ն է, ժամը 3-ը 9 է, առավոտյան 9 է, ժամը 6-ը 12-ն է, ժամը 9-ն կեսօրի հետ ժամը 3-ն է, երբ որ Հիսուս խաչին վրա չէ, ժամը 3-ը գս, ժամը 9-ը գս է, դա կեսօրի հետ ժամը 3-ն է։ Ուրեմն ադեն ելավ ուրիշներ տեսավ, որոնք շուգայի մեջ բարապ կայներ էին, ըսավ անոնց։ Դուք ալքացեք իմ այքիս և ինչ որ արժան եք ուտամ ձեզի։ Անոնք ալգացին, ապա ժամը 6-ին և ժամը 9-ին, այսեն ժամը 12-ին կեսորվան և ժամը 3-ին կեսորը հետո, ադենները ելավ, նույնը արավ։ Ժամը 11-ին ադենները ելավ, այսեն ժամը 5 կեսորը հետո։ Ելավ, ուրիշներ կտավ, որոնք բարապ կայներ էին, ամբողջ օրը բարապ կայնել էին դրանք։ Անոնց ասավ, ինչու խոսք բոլոր օրը բարապ կայներ եք, նայեք, ասին իրեն անոր համար, որ մեկը մեզ վարձկով չբռնեց։ Ասավ անոնց, դուք ալ այքին կացեք, ինչ որ արժան է պիտի առնեք։
Իրիկուն այքինդերը իր տնտեսին ասավ, բանվորները կան չէ և անոնց վարձ կդուր վերջիններեն սկսելով մինչև առաջինները։ Երբ եկան անոնք, որ ժամը 11-ին կացեր էին, այսին ժամը 5-ին կեսօր հետը, մի ժամ աշխատեցան, մեկ տարեկան արին, առաջինները կալով կգարձեին, թե ավելի պիտի արնեն, բայց անոնք վալ արին մեկ տարեկան, երբ արին դանդիրոջ թեմ դրդուն չրին ու ասին, այդ վերջինները մեկ ժամ գործեցին, բայց մեզի հավասար ըրիր, որ օրվան ծանրությունը ու դակությունը քաշեցինք։ Անիկա պատասխան տվավ անոնց մեկուն ասավ, ընկեր, ես քեզ չեմ զրկել, Հիսուսն է ասում, ես քեզ չեմ զրկել, չէ որ դու ինձի հետ մեկ տարեկանի համաձայնեցար, ես քեզ չեմ զրկեմ, ես հետ կատարյալը արդար եմ լինում։ Արք ու գտ և կնա, ուզեմ որ այս վերջինին ար տվատից չապ տամ։ Միթե ես իշխանություն չունիմ իմ բաներուս վրա, ինչ որ ուզեմ անելու, կամ թե քու աչքը չար է, որ ես բարեր արեմ։ Տեսնում եք, եթե քու աչքը չար է, որ ես բարեր արեմ, բայց դուք հասկանում եք նրբություններ կա այստեղ, չէ։ Եթե այդ բանվորները, որ ժամը 11-ի ժամանակ, այսին ժամը 5-ին իրենց կտավ, եթե առավոտ իր դիմացի ելներ, նորից կարելի է իրենց գործի կանչել, ասա մեկ եզի չի բռնեց, մենք ամբողջ օրը սպասում էինք այստեղ։ Ամբողջ օրական վարձ կարին, դրանք էր ամբողջ օրական վարձ կարին։ Սա է որ Տերը ում կուզեմ գողորմիմ գսե, որը որ կուզեմ ես գողորմիմ, դա չի նշանակում որ դրան որ ավելի է ողորմում, մյուսին թեմ անարդար է գտնվում, շատ կարևոր է, որտեղ եթե մենք այս պիտի վերցնենք ողորմությունը, ոնց որ անոր որ չի ողորմում դրա նման, այսինքն ոնց որ անարդար է գտնվում, որտեղ ողորմությունը ինքը մեր արժանիքը չէ, բացարձակապես, Տերը որ կուզե գողորմի։ Եվ ինքը ոնց է, ինչպես որ հրեշտակները, այսօր գա Միքայելը հրեշտակապետը Միքայել չէ, ուրեմն մյուս հրեշտակները, որ Միքայելի նման չեն, հիմա կան ասեմ, որ Միքայելին ինչու համար Միքայելին հզոր է ստեղծել, մենք պակաս հզոր ենք։ Ուրեմն, եթե մենք մտածենք, որ Աստվածը ստիպված է ողորմելու, դա շատ վտանգավոր ընթացքի մեջ ենք մենք։ Եվ հիմա 16-րդ համարը, ինչպես որ տեսանք, գսե մարդուն ուզել են կամ չանքեն չէ Աստծո ողորմությունը։ Մարդուն ուզել են կամ չանքեն չէ Աստծո ողորմությունը սիրելիներ, հապա Աստծո որ գողորմի, ասում է 16-րդ համարը 9-րդ գլխում։ Ուզել են ինչ կնշանակե, ուզել են, այսինքն Աստծո ողորմությունը մարդուն չի տրվում այն բաներուն համար, որ մենք ուզենք կամ կցանկանանք անել։ Այսինքն Աստված գիտե, որ մենք ինչ ենք ուզում, ցանկանում ենք անել, դրա համապատասխան մեզ ողորմում է, ոչ, դրանից չէ, մեր գործերեն չէ, մեր ուզել են կամ չանքեն ինչ ուզել այստեղ ուզել, կամ չանքը դա է, որ կամ արդեն անում ենք, կամ արել ենք, ոչ, բարձրապես ինքը կտարած և ողորմած է, հասկանում եք սիրելիները, հասկանում եք արդարությունը սրա մեջը, որտեղ այստեղ գարա մարդ դժվարանա և չի հասկանա, դրա համար մենք Աստծո արդարությունը մենք պետք է սրանով հասկանանք։ Եվ արի 17-18 շատ արագ անցնիմ, գսե Փարավոնին, քանզի քիրքը Փարավոնին գսե անոր համար քեզ վերցուցի, որ իմ զորությունս քեզմով ցցնեմ, ու բոլոր երկրի մեջ իմ անունս պատմվի։ Վերցուցի ասենք քեզ բարձրացուցի, հզորացուցի։ Աստված Մովսեսի օրերուն Փարավոնին բարձրացուց և հզորացուց, չէ՞, Փարավոնը հզոր էր, հզոր իշխան էր Փարավոնը աշխարհի վրա։ Որպեսզի իր թադաստաններով զորությունը և արդարությունը ցույց տա։ Աստված Փարավոնին զորացուց և բարձրացուց, որպեսզի իր թադաստաններով սիրելիներ զորությունը և արդարությունը ցույց տա։ Բայց չկարծեք, որ այստեղ չմտածենք, որ անշուշտ ոնց որ Փարավոնը ինքը փափկասիրտ, քաղցրասիրտ մարդ էր, և Աստված ելավ հանգարց իրեն կարծր սիրտ տվավ։ Այդպես չէ սիրելիներ։ Աստված թույլ տվեց Փարավոնի սիրտը հետևել իր բնական հագուկին։ Հասկանում եք,
Փարավոնին սիրտը ինչ էր ուզում, թույլ տվեց, որ հաջողվի, հասկանում եք, իր բնական հանգումին, ոչ թե Սարոնի սիրտը փոխեց եւ հանգած այդ բարի փարավոնը քնքուշ քաղցր փարավոնը դարձավ դարան փարավոն, չէ։ Աստված թույլ տվեց, որ այդ ինչ է փարավոնի ցանկությունները իր բնական հագումին հետևի եւ ինքը դրանով հաջողություն գտնե, զորանա, բարձրանա եւ Աստծո արդար Թադաստանը եկավ տեսնում ենք փարավոնի վրա, չէ՞, երբ որ Աստծո խոստումի ժողովրդին ինքը դեմ դրավ սիրելիներ։